Tesla ավտոմեքենաների սիրահարներին անհամբեր սպասում են վերջինիս 3-րդ մոդելին, որը դեռևս դուրս չի բերվել շուկա։ Բազմաթիվ ամերիկացիներ վճարել են $1000 կազմող կանխավճար այս ավտոմեքենայի սեփականատեր դառնալու համար։ Դրա հետ մեկտեղ, սակայն, նրանց մտահոգում է, որ հաջորդ տարուց կարող է վերածվել շուրջ 7500 ԱՄՆ դոլարի հարկային արտոնությունը այս ավտոմեքենաների համար, քանի որ անցած շաբաթ Tesla-ի վաճառքը գերազանցեց 200000 ավտոմեքենայի շեմը։ Ըստ օրենքի, դրանից հետո հարկային արտոնությունների տրամադրումն այլևս չի գործում։ Այսպիսով, հարկային այս արտոնությունները ստանալու համար Tesla-ի գնորդները պետք է գնեն ավտոմեքենայի նոր մոդելը մինչև այս տարվա ավարտը, սակայն այդ առումով կան օբյեկտիվ խոչընդոտներ, քանի որ դեռևս շուկայում չկան բավարար քանակությամբ նոր Tesla-ներ։ Tesla-ի սիրահար Keith Reynolds-ը Կալիֆոռնիայից պատմում է, թե ինչպես է կարողացել հայտնվել Model 3-ի նախնական պատվերի ցուցակի առջևի տեղերում։ Երբ իմացա, որ Model 3-ը պատրաստվում է դուրս գալ, առավոտյան ժամը 4-ի կողմերը հասա Ատլանտա։ Ես արդեն 20-րդն էի ցուցակում $1000 կանխավճար տալու համար։ Նրան եւս հրապուրել է Tesla-ի համեմատաբար ցածր գինը։ Նա նաեւ հավաստիացրեց, որ առանց հարկային արտոնությունների չեր գնի այս ավտոմեքենան։ Tesla-ն որևէ մեկնաբանություն չի տրամադրել ստեղծած իրավիճակի մասին, սակայն եթե գնորդները դատական հայցով դիմեն դատարան ընդդեմ Tesla-ի, ապա դա չափազանց բացասաբար կանդրադառնա ընկերության վրա, ինչպես ընկերության վարկանիշի, այնպես էլ ֆինանսական կայունության։ Ընկերության ղեկավար Elon Musk-ը խոստացել է, որ այս տարվա երկրորդ կեսը կդառնա ավելի եկամտաբեր ընկերության համար։ Վերջին շրջանում ընկերությունը ավելի շատ կորուստներ է գրանցել։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։